ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջեինում։ Այս խարուզարշավը նախորդներից տարբերվեց որակապես անհրաժեշտ և ինչով։ Դե գիտեք ինչ, այսօր ամբողջ Հայաստանի ժողովուրդը հեղափոխության անցել և անցել է հեղափոխության անցած քաղաքական ուժի կողմը։ Իմ քայլը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն այսօր և այնտեղ ընդգրկվել են ցուցակում և բոլոր կուսակցությունները ունեն իրենց ցուցակները և ամեն ցուցակում էլ քվոտայի ձևով նաև ընդգրկվում են ազգային փոքրամասնության ներկայացուցիչները։ Ես էլ իմ դիմումը ներկայացել եմ քաղաքացիական պայմանագիր, որը Դաշինքով է, իմ քայլը Դաշինքով է, մտել եմ ազգային փոքրամասնության այդ ցուցակի մեջ։ Տարբերությունը դա է, որ այսօր ժողովրդի ցանկությունը այդ կուսակցության նկատմամբ և մնացած հարցերը մենք դեռ չենք իմանում, ամսի 9-ին կերևա, թե ինչքան են մասնակցում ընդհանրապես ընտրություններին և այդ մասնակիցներից ինչքան մարդիկ իրենց ձայնը կտան որևէ կուսակցությանը։ Մենք հույս ունենք, որ իշխանական կուսակցությունը այսօր մեծ հեղինակություն ունի և կարող է բարձր տոկոսներով ձայները տանի իմ քայլ Դաշինքը։ Դուք հանրապետական խմբակցության պատգամավոր եք, ի՞նչն է պատճառը, որ հիմա արդեն քաղաքացիական պայմանագիրը ներգրավվել։ Ես հանրապետական կուսակցության մեջ չեմ եղել և ոչ մի կուսակցության մեջ չեմ եղել, բնականաբար հանրապետական կուսակցությունը այդ ժամանակ իշխանության գլուխ էր և ազգային փոքրամասնություններ քվոտայով մտնում էին հիմնականում այդ կուսակցության մեջ։ Եվ երկրորդ, որ ազգային փոքրամասնության ներկայացուցիչները պետք է լինեն իշխանամետ, կառավարամետ, որտեղ ազգային փոքրամասնության հարցերը լուծվում են կառավարության հետ կամ իշխանության հետ։ Եվ մենք էլ մտանք այդ կուսակցության, այսինքն հանրապետական կուսակցության ցուցակներով եկանք և դարձանք պատգամավոր։ Եվ այսօր իրադրությունը փոխվեց, իրադարձությունները փոխվեց, իշխանությունը փոխվեց, հեղափոխություն եղավ և այսօր իշխանության գլուխ կանգնած են քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները։ Եվ մենք էլ հիմա մտել ենք այդ կուսակցության մեջ։ Մենք չեն գալիս որպես կուսակցականներ, մտնում ենք այդ կուսակցության ներքին այդ խաղերի մեջ կամ ներքին այդ իրադարձությունների մեջ, մենք գալիս ենք որպես ազգային փոքրամասնություն, ես Հայաստանի քրդական ազգային խորհրդի նախագահն եմ, որը ներկայացնում եմ համայնք։ Եվ մինչև իմ պատգամավոր դառնալը ես որպես այդ համայնքի նախագահ բոլոր մեր համայնքի հարցերը բարձրացել եմ իշխանությունների առջև, կապված լեզվի, կրթության, մշակույթի, կենցաղային և բազմաթիվ հարցեր կան, որ մենք շփվել ենք և իշխանությունների հետ այդ հարցերով բարձրացրել ենք և ինչ որտեղ լուծումներ ենք տեր։ Մենք կարողացանք 4 տարվա մեջ մեր դասագրքերի հարցը լուծել, 4 տարվա մեջ 12 դասագիրք լույս ընծայվեց և մեր երեխաները այսօր մեր դասագրքերով սովորում են։ Սա մեծ առաջընթաց է, որ մենք կարողանում ենք իշխանությունների հետ մեր հարցերը լուծել, ասենք մեր ազգային համայնքային ունենք թերթեր, մեր համայնքում 1 քրդերեն լեզու լույս տեսնող 96 տարի լույս է տեսել Հայաստանում և ունենք նաև հայերեն Զագրոս թերթը, որ այսօր մեծ նշանակություն ունի և մեր համայնքում և Հայաստանի այդ մամուլի մեջ առաջատար դիրքերից մեկն է գրանում։ Սա նշանակում է կամ բազմաթիվ հարցեր, գյուղեր կամ կենցաղային հարցեր կամ ճանապարհային հարցեր և այլ հարցեր կան, որոնք առաջ են գալիս և մենք կարողանում ենք մեր հարցերը բարձրացնենք։ Դրա համար մեզ համար նշանակություն չնի, թե այս կուսակցությունը, այն կուսակցության ներքին հարցերը, առողջական հարցերը մեզ այդքան կարևոր չեն, ինչքան մեր համայնքային հարցերը։ Դրա համար այսօր մենք նորից որպես ազգային փոքրամասնություն մտել ենք այս իշխանության, այս կուսակցության մեջ և կան նաև ուրիշ կուսակցությունների մեջ տարբեր ազգերի ներկայացուցիչներ և այնտեղ ընտրություններից հետո
տվյալ կուսակցություն ինչքան քվեներ կտան, ինչքան տոկոս կլինի եւ այդ տոկոսով ազգային փոքրամասնությունները կարող են մտնել։ Ոչ թե միայն քաղաքացիական պայմանագիր կամ իմ քայլ դաշինքի միջոցով կարող են մտնել նաեւ ուրիշ կուսակցությունների մեջ։ Անցյալ անգամ մենք 3 ազգային փոքրամասնություն, այսինքն Եզդի, Ասորի, Քուրդ մտանք հանրապետական միջոցով, իսկ ռուստերը այդ Դոնթեի բանաձևը կոչվում այդ ընտրությունների, այդ բանաձևով քաղաքը Բարգավաճ Հայաստանը, որ 30% ու ավելուն էր, գնացին Բարգավաճ կուսակցության միջոցով։ Ուզում եմ ասեմ, որ այստեղ ազգային փոքրամասնությունները գալիս են, չեն մտնում։ Ես որ մի տարի ու կեսից ավել խորհրդարանում եմ եղել, ինձ համար եւ ընդդիմադիրները, եւ դիմադիրները նույն ձևով են եղել, նույն հարգանք, նույն պատիվ, ես տարբերություն չեմ դրել դրանց մեջ, իրանք էլ բոլորն էլ այդ հարգանքով եղել են իմ նկատմամբ։ Եվ այստեղ մենք, եւ այստեղ բոլոր ինձ համար հանդես են եկել որպես հայ մարդիկ, հայ ժողովուրդ։ Ուզում եմ ասեմ, որ կուսակցությունները իրենց ծրագրերը, իրենց բոլոր հարցերը ուրիշ է, ազգային փոքրամասնություն մտնելը տվյալ կուսակցության մեջ գալիս են իրենց հարցերի լուծման։ Դե բնական է, որ եթե գալիս ես, մտնում ես այդ խմբակցության մեջ, անկախ քեզանից դու պետք է մտնես խմբակցության մեջ եւ պետք է նաեւ պաշտպանել տվյալ խմբակցության շահերը։ Եվ այսպես մենք այս ցանկանում ենք մտնել այդ կուսակցությունը որպես խորհրդարան գալու։ Դե բնական է, դեռ ընտրություն չի կատարվել, չգիտենք ինչ քվեներ կստանան, որ կուսակցությունը ինչքան տոկոս կստանա այդ տոկոսներով կբաժանվի, եւ ազգային փոքրամասնությունը կհայտնեն կամ այս կուսակցության կամ այն կուսակցության մեջ, եւ այդ կուսակցությունները կմտնեն խորհրդարան։ Կան պատգամավորներ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ, ովքեր ցանկություն չեն ունեցել եւ ցանկություն չեն հայտնել, թեև նաեւ առաջարկներ են եղել մտնելու այս կամ այն ցուցակ եւ մասնավորապես այս պահին իշխանություն հանդիսացող քաղաքացիական պայմանագրի ցուցակ։ Հիմա դուք դիմել եք եւ արդեն իսկ ցուցակում եք, այսինքն հավատում եք, որ կարող է Միքայելը Դաշինքը հետագայում այս խորհրդարանում ճիշտ գործունեություն ծավալել, որը ընդունելի կլինի ներկայացման համար։ Դե բնական է, եթե ընդունում ես այդ կուսակցության ցուցակով գալ, ընդունում ես նաև այդ կուսակցության գաղափարախոսությունը, ընդունում ես, թե այդ կուսակցությունը ինչքան է ընդունվում ժողովրդի կողմից, ինչքան կարող է ժողովրդի համար լավ գործեր կատարել եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, դա այսօր այդ կուսակցության ներկայացնի իշխանություն է, եւ բնական է, որ եթե ժողովրդի ճնշող մեծամասնությունը գնացել են այդ կուսակցության ետևից եւ այսօր էլ իրենց հույսերը կապում են այդ կուսակցության հետ, այդ իշխանության հետ, բնական է, մենք էլ ենք որպես Հայաստանի քաղաքացիներ հավատացել ենք, մեր ժողովուրդն էլ հավատում այդ իշխանությանը, այդ կուսակցության ծրագրերին, դրանց կատարած աշխատանքին, եւ իրենց հույսով ու հավատով կապել են, եւ բոլորի ցանկությունը դա է, որ այդ իշխանությունները անեն ամեն ինչ, եւ ինձ թվում է պետք է անեն ու կանեն այդ ժողովրդի համար, որպեսզի այն բոլոր նպատակները, իղծերը, ինչ որ ժողովուրդն ունեցել է, ի կատար կացվի։ Դուք այն պատգամավորների թվում էիք, ովքեր կողմ էին եւ նաեւ ստորագրահավաքին էին միացել, որպեսզի դեկտեմբեր ամսին ընտրություններ անցկացվեն, մինչդեռ այդ ժամանակ հանրապետական խմբակցության մեծամասնությունը դեմ էր դեկտեմբերին ընտրությունների։ Դուք միանձնյա եք այդ որոշումը կայացրել, թե համաձայնեցրել եք, արդյոք ձեզ դա չնեղացավ։ Դե բնական է, եթե պատգամավորը իրավունք ունի բոլոր հարցերը քվեարկելու, խոսելու, ասելու իրեն խղճի մտքով, եւ բացի նաեւ կա երկրորդ գործոնը, եթե դու եկել ես այդ համանքի կողմից, այդ համակնելը քեզ երաշխավորել, հիմա էլ են համանքի ինձ երաշխավորել, որպեսզի ես գնամ այդ կուսակցության ցուցակով գալ, եթե իմ համանքի ներկայացները ինձ հետ հույսեր են կապել, ինձ առաջադրել են, ուրեմն ես այդ կուսակցության ծրագրերով գալով ես նաև միաժամանակ պարտավորություն եմ զգում եւ իմ համայնքի, եւ այդ կուսակցության, եւ այդ խմբակցության առջեւ, որպեսի իմ բոլոր ուժերը ներդնեմ, որպեսի լավը կատարվի, լավ օրենքները քվեարկվեն, այդ օրենքներով
արկային դաշտը ավելի հեշտ լինի մտնել մեր բոլոր ներկայացուցիչները եւ տարբեր բնակավարներում են աշխատում, իրենց հույսերը կապում են նաեւ լավ օրենքների ընդունման։ Այդ որոշումը, բայց դուք կայացրել եք դրանից ելնելով, թե նաեւ հանրապետական խմբակցության ներսում քննարկել։ Այսինքն ես չէ։ Պետք է միանայիք եւ դուք էլ աջակցություն հայտնեիք, որ դեկտեմբերին։ Հա, դեկտեմբերի այդ ընդրություններին, որ ստորը գրահավաքելով, ես անձամբ ցանկություն եմ հայտնել եւ մինչեւ այդ ստորը գրահավաքը ես նաեւ Նիկոլ Փաշինյանը, որ ուզում անցնում էր վարչապետի թեկնածու, ես նույնպես էլի քվեարկել եմ Նիկոլ Փաշինյանի օգտին, որպեսզի նա դառնա վարչապետ։ Ուզում եմ ասեմ, սա նաև իմ ժողովրդի ցանկությունն է, ինձ ասում էին, որ մենք ազգային փոքրամասնություն ենք, մենք իշխանությունների հետ ենք, եւ հիմա էլ ամբողջ Հայաստանի ժողովուրդը մեկ մարդու նման կանգնած են, եւ այս մարդու հետեւին եւ կանգնած են այս ժողովրդի կողքին։ Մենք չենք ուզում տարբերվել դրա համար, ես գտել եմ, որ անհրաժեշտ է լինել ժողովրդի կողքին։ Այսքան խնդիրներ չառաջացան, հանրապետական ճնշում չի եղել, կամ ձեզ չեն օգտվել։ Չէ, ինչի՞ պիտի ճնշում լինի, հանրապետական ուսակցությունը կամ խմբակցությունը, ավելի ճիշտ, որ ես մտել եմ այդ խմբակցության մեջ, ճիշտ են հասկացել, որ այս մարդիկ ազգային փոքրամասնություն են, հիմա եկել են մեր խմբակցության մեջ են մտել ցանկանալով որպես պետական ուսակցություն, իշխանություն, մտել են մեզ հետ են եկել, եւ նորից եմ ասում, մենք մտնում ենք մեր հարցերով, մեր համանքային խնդիրներով մեր հարցերը լուծելու։ Հիմա այն ժամանակ հանրապետական էր, այսօր քաղաքացիական պայմանագիրն է, եւ սա կյանքի էությունն է, որ մենք գտնում ենք ճիշտը, եւ ինձ թվում է այդ ես ստորագրա հավաքին եւ այլն դա կատարվել է ճիշտ ըմբռնումով։ Եվ ձեզնից չեն նեղացել։ Չէ, չէ։ Ինչի չեն եղած։ Բացի մեզանից, որ մենք ազգային փոքրամասնություն ենք եղել, այնտեղ եղել են նաև մոտ 16-17 հոգի մարդիկ, որոնք հանրապետության և կուսակցության անդամ են եղել և երրորդ անգամ են եկել խորհրդարան այդ կուսակցության միջոցով, դրանք էլ են դիմումներ գրել կամ ստորագրել են կամ դուրս են եկել, այստեղ նեղանալու հարց չկա, և նամանավան մեր համար, որը կուսակցունել են բռնումով միած, դա զգացել են բռնումը մոտեցել, և դա նշանակում է, որ ազգային փոքրամասնությունները այս նեղ կուսակցական խաղերից պետք է դուրս դնեն։